Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ավագ դպրոցը անցկացրեց մաթեմատիկայի օլիմպիադան նվիրված դպրոցի հիմնադրման 20-ամյակին։ Օլիմպիադային մասնակցում էին Վանաձոր քաղաքի գրեթե բոլոր դպրոցների 9-ից 12-րդ դասարանների մոտ 100 աշակերտ։ Հիմնական լավագույններից լավագույնն են եկել եւ հույսով են, որ կհաղթան։ Դպրոցը հիմնադրվել է 1996 թվականին։ Հիմնադրման օրից սկսած յուրաքանչյուր տարի անցկացվում են ֆիզիկայի և մաթեմատիկայի օլիմպիադաներ, նշեց ավագ դպրոցի տնօրեն Արմեն Սիրադեգյանը։ Հիմնադրման 20-ամյակի կապակցությամբ անցկացվում են նաև տարբեր միջոցառումներ։ Մի շարք միջոցառումների շարքում նաև տեղի գտել նորից մաթեմատիկայի օլիմպիադան։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի տնօրեն Արմեն Խարաճյանը նշեց, որ օլիմպիադայի անցկացման վայրը ընտրվել է ոչ պատահական։ Հաշվի են առել պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ավագ դպրոցը, համալսարանը, ինչպես նաև նոր կառուցվող տեխնոլոգիական և թումոկենտրոնները։ Այս տարածաշրջանը դառնում է Լոռու մարզի տեխնոլոգիական նորաստեղծության տեխնոլոգիական մտքի կենտրոնը։ Մի յուրատեսակ միջավայր է, որտեղ մեր մաթեմատիկական, տեխնիկական ձգտումներով աշակերտները, ուսանողները կարող են լավագույն զարգացման կարիերա ստեղծել։ Օլիմպիադայի արդյունքները հայտնի կլինեն հաջորդ շաբաթվա ընթացքում, իսկ հաղթողները կպարգևատրվեն պատվոգրերով և հուշանվերներով։ Հաշեմատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։